Mkhitaryan's header. This is Valencia into Mkhitaryan. Գոլային երկու փոխանցումներից ու տպավորիչ խաղից հետո 3 Մանչեսթերի երկրպագունները կրկին Հենրիխ Մխիթարյանին տվեցին հանդիպման լավագույն ֆուտբոլիստի տիտղոսը, արդեն երկրորդ անգամ վերջին 1 շաբաթվա մեջ։ West Ham-ի հետ 4-1 հաշվով ավարտված խաղով կարմիրները ստացան Պրեմիեր լիգայի կիսաեզրափակիչ դուրս գալու ուղեգիր։ Թիմի մարզիչ Ժոզե Մորինյոն էլ հստակ կարգադրություն երկրպագունների կողմից, այլևս երբեք Մխիթարյանին չթողնել պահեստայինների նստարանին, գրում են բրիտանացի մարզական մեկնաբանները։ Տպավորված եմ մեր թիմի խաղով, տպավորված եմ իմ խաղով, հանդիպումից հետո Մանչեսթերի պաշտոնական կայքին ասել է 27-ամյա ֆուտբոլիստը հավելելով. «Մենք իցույց դրեցինք մեր լավագույն որակները և պետք է նույն ոգով հիմա պատրաստվենք արդեն հաջորդ հանդիպմանը»։ It was a very important game because now we're in semi-final. Սա շատ կարևոր խաղ էր, քանի որ հիմա մենք արդեն կիսաեզրափակիչում ենք, կարծում եմ լավ աշխատեցինք և նույն կերպ պետք է շարունակենք։ Maybe it's a dream but it's not the main goal now we have more to be focused for the next game. Մխիթարյանի խաղից ակնհայտ գոհեր նաև պահանջկոտ Ժոզե Մորինյոնով մինչ օրս շարունակ պնդում էր, թե ամրանը Դորտմունդի Բորուսիայից Մանչեսթեր տեղափոխված կիսապաշտպանը դեռ պետք է աշխատի իր վրա Պրեմիեր լիգայի չափանիշներին համապատասխանելու համար։ 3 սակայն նա չեր թաքցնում ոգևորությունը փաստելով՝ Միկի առաջընթաց ակնհայտ է։ Well, I'm so happy today because Ես այնքան ուրախ եմ, այսօրվա խաղը Պրեմիեր լիգայի թիմի հետ էր, Պրեմիեր լիգայի որակներ ունեցող թիմի հետ։ Եվ այս հաղթանակը Մխիթարյանի առաջընթացի վկայությունն է։ Ֆեյնորդի հետ խաղից հետո կարող էինք ասել, թե դա ալ մակարդակի ֆուտբոլ էր, բայց այսօր հստակ ու տիպիկ Պրեմիեր լիգայի թիմ էր, եւ Միկին կարողացավ այսպիսի խաղ ցույց տալ։ Մենք գիտեինք, ինչու ենք գնել նրան Դորտմունդից, սպասում էինք, որ նա ընտելանա, ինչը կարծես արդեն տեղի է ունենում։ Հեղինակավոր SPNC ֆուտբոլային հավելվածի մեկնաբանները մինչդեռ 3-րդ խաղից հետո արդեն կասկածի տակ են դնում Մորինյոյի կոշտ ռազմավարությունը Մխիթարյանի հանդեպ։ Հարցը Հենրիխին ամիսներ շարունակ պահեստայինների նստարանին թողնելու նրա որոշումն է արդյունքներ տալիս, թե իրականում Մանչեսթերի մարզիչը սխալ էր, երբ այն ժամանակ չէր վստահում հայ կիսապաշտպանին։ Անշուշտ Մորինյոն կպնդի, որ ինքն էր ճիշտ եւ որ Մխիթարյանին պետք էր ժամանակ տալ, սակայն փաստը մնում է փաստ, որ անցած շաբաթ Ֆեյնորդի 3-6 Համի դեմ խաղում Մխիթարյանն անգերազանցելի էր, ընդգծում է կայքը։ Ֆուտբոլ 365-ն էլ առավել հեռուն է գնում պնդելով, թե Մորինյոն Մխիթարյանի հարցում անկեղծ ու համոզիչ չէր։ Նրա ինքնավստահությունն ու փոխանցումների կարողությունը 3 անթերի էին։ Մխիթարյանն աջակցեց 2 գոլերի, ստեղծեց գոլային 7 հնարավորություն, ճանաչվելով լավագույնը հանդիպման ավարտին, գրում է մարզական մեկնաբանն ընդգծելով։ Ես չեմ ամաչի, եթե կամակոր երեխայի նման ոտքս շարունակ խփեմ գետնին, պահանջելով, որ Մխիթարյանը այսուհետ առավել հաճախ տեսնենք Պրեմիեր լիգայում։ Եվրասպորտն ամփոփել է Մխիթարյանը կրկին խաղաց արագությամբ, ոգևորությամբ, վստահ ու վառ երևակայությամբ։ Բրիտանացի հայտնի մարզական մեկնաբան Լեամ Քանինգն էլ 3-րդ խաղից հետո Թվիտերում գրել է. «Ողջ օրը կարող եմ անցկացնել նայելով Մխիթարյանի խաղին։ Նա միշտ հստակ գիտի, երբ է պետք փոխանցում անել։ Գնդակ խաղացնելու նուրբ տեխնիկա ունի եւ շատ խելացի է»։